Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America։ Առաջին ալիք Ամերիկան ներկայացնում է։ Մեզ մոտ սիրում են գալիս են ներկացմանը։ Ձեղ այդ սիրուն գումարվում է նաև կարոտը։ Ես ընդեղ ամեն ինչն եմ կարոտում։ Ամեն մի քարը, թուփը, դուրս եմ գալիս փողոց, անցնում եմ եկել ասում, կարող եմ ձեզ մի հատ կրկեմ։ Էլի մեր հայրն են, մեր Հայաստանից եկել եմ, հայերի համար եմ էլի ելույթ ունեմ, տուն եմ ուզում։ Ասում են Ամերիկա, ընկել ես, վայելին, ասում եմ Ամերիկա, ինչ կա, վայելեցի տուն, տունը քաշում է։ Ես ամեն ինչի մասին գիտեք, էլ ինչ եք կանչել, չի հասկացում։ Որ դուք պատմեք։ Օվկիանոսի ցային կողմ մեր հարցազրույցները շարունակվում են։ Մենք խոսում ենք Միացյալ Նահանգներում բնակվող, բայց Հայաստանով ապրող մարդկանց հետ։ Նահանգներ բերող ճանապարհները տարբեր են, բայց հայրենիք վերադարձի պատճառը մեկն է՝ անսահման կարոտը հայրենիքի նկատմամբ։ Միացյալ Նահանգներում ժամանակավոր բնակություն է հաստատել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Աշոտ Ղազարյանը։ Նրան շատ են սիրում հայրենիքում, իսկ այսօր Օվկիանոսի ցային կողմ առաջին ալիք Ամերիկայի եթերում մենք խոսելու ենք սիրված դերասանի հետ։ Պարոն Ղազարյան, անչափ շնորհակալ ենք հարցազրույցի հրավերը չմերժելու համար։ Մենք բնականաբար ձեզ շատ ենք կարոտել եւ ուզում ենք լսել, թե ինչպես են ձեր կյանքի տարիներն անցնում այս փուլում եւ ինչն է ձեզ բերել այսօր Ամերիկա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եկել եմ ես հրավերով, տասսեք տեղից ունեմ իմ հաղորդաշարը, հրավիրում եմ ձեզ հյուրեր, մեր հայերին, երկիշներ, դերասաններ, դերասանուհիներ, նկարիչներ, մի խոսքով անցկացնեք։ Ես ժամանակավոր եմ, մարդիկ գոր գասը դու բան ամենից վաճառում են գալիս են, չէ՞, ես տունս էլ կա, ամեն ինչ դեր կա, հետո ես ոնց կարող եմ ստեղ լինել, հիմնական երբ իմ տղան, աղջիկս, 5 թորս դեղ են։ Իսկ այդ բանը միասիր, որ Հայաստանում սիրված բան, պատկերացա թողեք կողմից անհամեր չէ, չի, ես ստեղ էլ դուրս եմ գալիս փողոց, անցնում եմ եկել ասում, կարող եմ ձեզ մի հատ կրկեմ։ Էլի մեր հայրն են, մեր Հայաստանից եկել եմ, հայրի համար եմ ելվի։ Իհարկե կարոտը միանշանակ երևում է նաև ձեր խոսքում, հայրենիքի, տան, ընտանիքի հանդեպ, բայց այստեղ եք աշխատում հայերի համար, ու կա արդյոք տարբերություն Հայաստանում ապրող հանդիսատեսի եւ Միացյալ Նահանգներում ապրող հանդիսատեսի, հայ հանդիսատեսի մեջ։ Գոնե ես չգիտեմ ուրիշների մոտ ոնց, ես այդ տարբերությունը չեմ զգացել։ Ոչ, էլի խստապահանջ է։ Պահանջկոտ, ահա որ, ու ճիշտ պահանջկոտ, այն չի որ քմահաճույքը կամ բանը, մարդիկ պահանջում են ու ստանում են այդ, երբ որ տալիս ես ու իրանց ուզածը ստանում են, իրանք ու արդեն քեզ երջանիկ ես գում, հանդիսատես ինձ համար հանդիսատեսը։ Մենակ այդ հանդիսատես աստվածանի, որ հումորի զգացումից հեռու է։ Բա մեկ-մեկ կար չէ, մի անգամ ասենք ելույթ եմ ունենում, ամբողջ դալիճ ուրախանում է, հրհրում է, մեկը մեկի գայս է ստացած նայում ասած։ Ներվանդանում եմ բան ու սկսում եմ իրա վրա աշխատել, ասում եմ, միթե իմ հումորը այդքան էժան, այդքան տափակա, որ ես մարդն չի բավարարում, սկսում եմ ավելի բան, հավեսով բան, ես գնալիս է ստացած։ Վերջացավ այդ ելույթը, շատ նյարդայնացած բան եկել եմ, մարդիկ ասեն շնորհավորում են բան, մեկը ես կիննա գալիս ամուսնու հետ, ասի եկավ սա մարդ, ես կին ստեղ էլ ազատում չունեցա, եկավ մոտեցավ ամուսին, ասեց շատ շնորհակալ եք, շատ շնորհակալ ենք պարոն Ղազարյան, տիկինս կյանքում այսքան ծիծաղա չկար, ասի ո՞րն է տիկինը, սա, ասեց այո, այո տիկին, ասի բայց միակ չծիծաղող հենց տիկինն էր ձեր, ասեց այնքան այդպես կծիծաղի, ասում եմ չի ուզում գնջիրներ լինեն, այնքան այսպես ծիծաղում է, ամբողջ ներկայացումը տենց ես խաղացել եմ։ Իսկ ինչը կուզեիք Ամերիկայից տեղափոխել Հայաստան կամ հակառակը Հայաստանից բերել Ամերիկա։ Այն ինչը պակասում է այնտեղ կամ այստեղ։
Ես ցտում ես ոչ մի բան չունեմ սեղից տանելու, ուտեղից էլ ոչ մի բան չունեմ բերելու։ Եթե տանեմ, ուղղակի ստեղ էլի նույն սերը պետք է տանեմ։ Այն կարոտը, մեզ մոտ սիրում են գալիս են ներկացմանից։ Ցեղ այդ սիրուն գումարվում է նաև կարոտը։ Հասկանում ես։ Եվ իրաց սերն եմ տանելու։ Շատ սիրուն հանդիսատես ունենք այստեղ, շատ սիրուն։ Չեք պատկաստին ոնց են փողոցում ու բանին, դուք էլ զգացած կլինեք այս քանի օրվա ընթացքում։ Ինչքան ջերմ են, ինչքան լավն են ու կամեցող են։ Ու շատ կարևոր է, որ պարոն Ղազարյան, չնշեցիք, օրինակ, ինչքան էլ կարոտում եք ընտանիքի անդամներին, բայց թորներին բերել էստեղ կամ դուք արագ գնաք թորների մոտ նրանց տեսնելու, այդ կապը, ամրությունը, օրինակ, հիմա վերադառնալու պլաններ ունեք առաջիկայում, աշխատանքային արձակուրդ գոնե։ Չէ, դե ես անցյալ տարի էլ 2.5 ամիս Հայաստանում էին կնոջս հետ, գնացինք թորներից, Երևանից, կարոտը առա, Հայաստանից կարոտը, երեխաներից թորներից, հանցկացրեցին, դեղ էլ ես հաղորդաշարան, դեղ էլ նկարվեց, քանի որ նոր Հայաստանն այդ հեռուստալիքն էլ էլի, իստեղ այն ընթարկում, աստեղ պատկանում, այստեղ դեղ էլ էլի մեր արվեստագետներին կանչեցի, հրավիրեցին, նկարվեցին, բոլորն էլ եղան, աշխատեցի, էլի աշխատում, դեղ էլ եմ աշխատում, ստեղ էլ եմ աշխատում, հետո եկա գնացի Մոսկվա, էլի քանի օրով եկա Մոսկվայի մեր այդ Աշի շոուին մասնակցեցի, շատ լավ անցավ։ Ես որ ընդեղ էլ աշխատում եմ, ստեղ էլ աշխատում եմ, կարևոր է առողջ լինենք ու էներգիան մնա տեղ։ Իսկապես։ Գանք տիկին Մելանիային, որովհետև նրա հետ միասին եք այստեղ ու հետաքրքիր է, ի՞նչն է, որ ձեզ երկուսիդ պարբերաբար ձեր երկուսի խոսակցության ժամանակ վերադարձնում է Հայաստան հիշողությունների տեսքով։ Ի՞նչն է ամենաշատը հիշում միասին։ Դե ամեն ինչ, ինձ համար դες 73 տարի ապրել եմ, ստեղծագործել եմ Երևանում, Հայաստանում։ Ուհ, ես ընդեղ ամեն ինչն եմ կարոտում, ամեն մի քարը, թուպը, ծառը, ամեն ինչը հարազատ է, 73 տարի ես այդ բոլորը վայելել եմ ու սիրով եմ վայելել, որ հնարավոր լինի քարը, թուպը, բանը կբերեի ստեղ, չունի այստեղ էլ պակասպունություն չի, ամեն ինչն եմ կարոտել, ամեն ինչը կարոտում ես դուր, այդ դու քանի օր աստեղ, չէ, նույնիսկ եթե գնում եք մի քանի օրով, ես միշտ եկել, ես այստեղ արդեն 43-րդ անգամն է, ինչ ես Միացյալ Նահանգներում եմ, 40 անգամ եկել գնացել եմ 87 թվականից, ամեն անգամ եկ գալուց, չէ, 10-15 օր ասում եմ, արդեն չեմ դիմում, չէի դիմում, ասում եմ տուն եմ ուզում, ասում են Ամերիկա եկել ես, վայելին, ասում եմ Ամերիկա, ինչ կա, վայելեցի տուն, տունը քաշում է, մի օր էլ մնաս, երկու օր էլ մնաս, 5 օր էլ մնաս, դուք էլ եք հիմա այդ կարոտի մեջ, ինձ հետ հավասարին, միասին, ես որ կարոտն է քաշում, կարոտը, երևի այդ հիվանդությունը մենակ հայերի մոտ է, կարոտախտը որ կա, երեխուն կարոտախտը, կարոտի, քարո կա, մեկ են ասես քարը կարոտել եմ, ընդ Իլիչյանը որ թեկմես մի հատ քարա դրած, գիժա էս էլ, ստեղ քար չկա, ընդեղի քարերն ա կարոտում։ Բայց պատահական չէ, որ Անին խոսեց հենց տիկին Մելանիայի մասին, հատկապես գործունեության ընթացքում, ձեր նա միշտ կուլիսներում է, ձեր թիկունքում, հիմա էլ նկարահանման տաղավարում այստեղ է մեզ հետ, ու այդ 47 կներեք, որ նշեցի, 47 մոտ կես դար դուք ապրում եք միասին, այո, 47 տարի իրա, ինքը էլ կյանքում ինձ դալիճից չի նայել, կուլիսներից, ու հետո այն բարդ մոմենտները փախտում եմ, ինքը ինձ շատ ասում, դե մենք որ մենք դուրս գալիս պատասխանատվության զգացում, ամեն բանի համար դողում ես, չէ, ինքը ինձ շատ է դողում, ես շատ շնորհակալ եմ իմ հորակրուչ աղջկան, ես գնացի բանակ, ծառայեցի սովետական բանակում այն ժամանակ, գրանատամիոչիկ էի, բայց բանը Թոմ Աֆիցերով կար, դեռ նկարի չեկաշիկեի երեկոները երկում էին տանցի բան, տես գալիս սպարում էին բան աֆիցերները իրաց կանացել, ինչի համար հիշեցի, ուրեմն արդեն եկա, արդեն ամուսնանալս գալիս էր, ուզում էի ամուսնանալ, ասում եմ թողնեմ ես կյանքը, բանը ուրիշ կյանքով ապրեմ, սիրուն սիրես մեկին, նվիրվես ամբողջ էությամբ իրան, երեխաներ ունենաս, կյանքի իմաստը մի քիչ փոխվի, երիկ այդ ճահելություն ինչ կան արեցինք Թատերական ինստիտուտի ուսանող լինելու ընթացքներում, բաներ, ու մի օր հորաքրոջս աղջիկը ասեց, որ դու որ գալիս էիր մեր տուն, ես զգում էի, որ մեր հարևանի աղջկան ցիկրակում էիր, նայում էիր, բան դուրը ոնց որ գալիս էր, լավ աղջկա, մեր աչքի առաջ ամեցացել, ծնողներին լավ գիտենք, բան արի իրան էլ ուզի, ասում հա ճիշտ է, կար որ իրան շատ սիրում էի դուրս գալիս էր, բայց ոնց կարող եմ տեսնեմ, տունը փոխել են գնացել ու դու ոչ մի կապ չկա, ու իրան էի ման գալիս, մի օր պատահական աղջիկը տեսա, բայ Աշոտ ջան, բայ մերոնք ոնց կուրախանան, որ շաբաթորը գնում ենք մեր դաչարի, դու էլ բան, ասի քուրը տելալ, հա բա ոնց մենք բոլորով, բան ու գնացինք,
ինքն էլ ավարտվում էր ինստիտուտը, դին նշանակային այն ժամանակ նա մարզում աշխատեր, որոշ ժամանակ հետո նոր գար Հայաստան, ինքն էլ չեր ուզում գնալ, ասում չեմ ուզում, իմ ծնողները այդ բան բաժանում են։ Ասի բաժակը դեր նայեմ սուրճ էր խմում, նայեցի, ասի դու չես գնա, ստեղ էլ կմանաս, բա ոնց, ասի տենց, չես, ասպա ծանոթներ ունես, բան որ կարող է, ասի այն ծանոթս ո՞րն է, դու չես գնա, դու մնալու ես Երևանում, հետո մի քանի օր դու իրականություններ գնացի, բալետ էի անում, թե հայերեն ասում են, ասի լավ է ստանալու, լավ գնական, ինքը լավ սովորող է, քիմիկա ինքը մաստրեց։ Դուրս եկանք, ոնց եմ սեր բացատրի, ասի, որ տղան աղջկան նոր հանդիպում է, իրա լավ կոմերն ամենակ, չէ դարսևորում, որ ինքը շատ իրա, որ ինքը ջենտլմեն ա, որ ինքը շատ զգուշ ա, որ ինքը շատ սիրում ա, գնահատում ամեն մի իրա, ասի, տենց ա, չէ կյանքում, տենց են անում, ասի, ինձ հիմա ոնց գիտես, մի 5 տարի հետո էլ սենց եմ լինելու, 10 տարի հետո էլ սենց, լավ ա, ասի, շատ լավ ա, ասի, դարի ամուսնանանք, ասի, ծարի, ամուսնաս Ուչի գնացել։ Ուչի գնաց։ Դե ես այդ նկատի ունեի, որ կամուստանաս ու քեզ չեն ուղարկելի գյուղում աշխատում։ Պարոն Ղազան, սովորաբար հնչում է այդպիսի միշտ ծանր խորհրդավոր հարց, որն է ձեր հավերժական սիրո գրավականը, բայց այս դեպքում մենք ուզում ենք դետալների մասին խոսեք, պատմեք, որոնք են ձեր հավերժական սիրո այն փոքրիկ դետալները, որով որ հավաքվում է այդ ամբողջականությունը եւ դառնում հավերժական։ Որ իրար մենք Ինչպես եք իրար հետ միասին ստեղծել այդ մեծ սերը։ Դե ասեմ, 47 տարի արդեն մեր տղան 46 տարեկան է։ Այդ իդեալական մարդիկ չկան, որ ասեմ, իդեալական է։ Ինչպես եք կարողանում խնդիրները լուծել, ինչպես եք կարողանում դժվարությունների ժամանակ։ Սերով։ Իդեալական մենք ենք դարձտում, դիմացին դու ես դարձտում իդեալական, թե ցանթերի մարդ չկա ու իդեալական մարդ իրոք չկա։ Դու ինքը քո համար իդեալական ա, դու իրան դարձնում ես, որ ինքը միակն ա, որ ինքը լավն ա, որ առանց իրա ես լինում ա, որ միշտ իմ հետ ա, մի գործողումների ժամանակ է, միշտ իմ հետ ա եղել ամբողջ կյանքում, եղել ա, որ մի օր ով երկու օր գնացի, ասել եմ մեղ կա, որ տանեմ ես երկու օր համար, ես կան ինք Տաթիրով կա, հաստի Մոսկվա կամ բան հետ կա, բան մենակ էի գնում, ոնց որ անտեր շուն ա, ամեն ինչում իրա տեղը, այ հիմա կուզեի այդտեղ նստածել, իր ամեն ինչում ինքը պտի մետ էլի, մենք սովորենք իրար, ու քանի գնում են, եթե սերով սկսում են, սովորում են իրար։ Դուք մեծացել եք մանկավարժների ընտանիքում, եւ ձեր հայրը դեմ էր մասնագիտական կողմնորոշման հարցում, ձեզ չէր օժանդակում, ձեզ բեմում չտեսավ, չէ՞։ Չէ, հայրս տեսավ, բայց ասում եմ, հայրս կենթանի չլիներ, դեռ նար տղանի չանում էս, դե ինչ որ անում։ Իսկ ձեր կարծիքով, եթե տեսներ, ինչպիսին կլիներ արձագանքը, կփոշմաներ, որ ժամանակին դեմ է եղել։ Երևի հա։ Ինքը շատ արվեստով լի մարդ էր էլի, ինքը լավ երգում էր, կամաչայր նվագում, դպրոցի տնօրեն էր, մերս մաթեմատիկայի ուսուցչուհի էր, վաստակավոր։ Լավն էին իրանք, լավ կիրթ մարդիկ էին, մերս էլ կապույտ աչքերով քանում աչք, որ իրան դրսում տեսնեին, հետը ռուսերն էին խոսում։ Գիտեին ռուսը, այդտենց ռուսին նման շատ կապույտ։ Ու իրան քաշեց գեներով իմ տղայիս տղան Թորլիկս Աշոտ Ղազարյան, որը ծնվել է իմ ծննդյան օրը հենց Աշոտ Ղազարյան։ Ատենց ես գիտեմ նաև, որ ժամանակին խափել եք ձեր ծնողներին, ավելի ճիշտը չեք ասել, որ ընդունվել եք թատերական ինստիտուտ։ Հա, չէ, դե չեմ ուզում ինքը ասել, մեր տանը բոլորը պետք է բարձակույն ունենան, բայց այն բան մասնագիտություն, երկու եղբայրս ֆիզիկա են, քույրս երկու ամասանի երկու ֆակուլտետ ավարտած, բան դե գիտեր, որ երկում էի բոլոր հարևանների պարոդիաներն էի անում, դասատուների սայները, ոյ խոսում չեմ ուզում, բան վերջը, բայց ես ուզում էի, որ թատերական ինստիտուտ գնայի, անպայման դերասան հետ գծով գնայի, եկա ընդունեցի իմ կյանքի ամենադաժան տխուր պահերից մեկը, երբ քննությունը տված դուրս էր գալիս, ասենք աբիտուրենտը, ծնողները, բարեկամները, բան ամբողջ բալետ են անում են ինստիտուտի դիմաց, հա ինչ եղավ, ոնց եղավ, բան ես 3 տուրը մասնագիտական էր, դե թատերական ինստիտուտում, այն ժամանակ շատ ավելի խիստ էր միջավայրը։ 3-ն էլ 5 եմ ստացել։ Դուրս եկա։ Բայց մենակ էի։ Մենակ, մեկը չկար, որ ասեր, բա շնորհավոր եմ, ասես, ծախուր նայում էի սրանց, աչքերս լցվում էր, գնում էի տուն։ Ու չէի ասում, որ ընդունվել եմ, վերջը, բայց ընդունվել եմ, կտրվեցի ես։ Վերջում պատմություն ՍՄԿԿ, Սովետական Միության Կոմունիստական Կուսակցության պատմություն, որտեղին որ պրեզիդենտը իրա հաշվետու զեկուս բան, ինչ ասեն, որ բաներ, արի ծախ, թվերով բամ, թե ինչ ես, դրանից կտրվեցի, ու տխուր գնացի, դու մերջում որ իմացա,
ցուցակում չկա մարդը։ Հետո Աչեմյանն էր, ասել է Աչեմյանի կուրսն եմ ավարտել, ասել է մյատ, արդեն դասերը սկսել է, բան արդեն սեպտեմբերը, բան, եմ մյատ տղա կար, որ ասում, համել ուրիշների ձայնով էր խոսում, Ֆրուզիկի, ուր այդ տղեն, ասում իրան կտրել է, ինչից էր կտրել, ասել են դե պատմությունից, ասել էր ձեր պատմության հերն էլ այդ, այդ տղային կթեք թող կա, շուտ կթեք թող կա ինստիտուտ։ Ես էլ անցել եմ մի ամիս, գնամ գոնե ատեստատս վերստեմ, չի մնա այնտեղ, եկա մի հատ կին կար, մեծ կին էր տարիքով, դեկանատում էր աշխատում, ինքն էլ չէր ամուսնացել ոչ մի անգամ։ Ոչ մի անգամ։ Եկա ասեց, այ տղա, ես ինչ ես եկել, ասեց եկել եմ ատեստատը տան, ասեց, ինչ ատեստատ, ասեց խոսում էր դուրս, ասեց ատեստատս, ինչ ատեստատ որն է, չի, ասեց բա տանեմ, բա ստեմ անա ինչ է, այ տղա գնաք դա երկշարտիկ գած կգնես դասի, ասեց ոնց ասեց դու ընդումած ես, դու տենց ընդումեց ես։ Մենք գիտենք, որ դուք շատ եք սիրում Աճեմյանին և պարբերաբար առադառնում եք տարբեր զրույցների ժամանակ նրա մասին խոսում եք, հետաքրքիր է, սա է հենց պատճառը, որ նա վերադարձրել է ձեզ ինստիտուտ, թե պատճառները տարբեր են և կարող եք պատմել դրանց մասին։ Ինքը հրաշք համ մանկավարժ էր, մի քիչ թույլոտ, այսինքն ռեժիսոր էր առաջերտին, մանկավարժել, այսինքն պետք իրանից փախցնել, պետք ուշադիր լինել, վերանդված լսեր ամեն մի խոսքը, ուր գնաց, ինչ վերցրեց, ուր դար, այսինքն մենք փախցնում ենք իրանից, գողանում ենք իրանից ամեն ինչ, այդտենց ենք մենք իրանից սովորել, ինքը չէր նստում սովորացնում, ասում ձերը ցենց կան, այստեղ շնչես դու, դες բաներ չկար, մենք իրանից փախնում ու մենք ի՞նչ դասերի գայինք, չգայինք, իրա դասին գալիս ենք։ Ոչ մի բան չի, նեն դերասան կաֆե կար, այդտեղ էին կամ սկված նաչոկ մի հատ։ Միջանցա հովիկը, դες մի հատ սա։ Միջանցա հովիկում։ Այդտեղ, այդտեղ ես այդտեղ եմ ավարտել։ Հա, ավելի շատ։ Մնացած դասը ինչ է ելել դու, բայց կարմիր դիպլոմը ավարտեցի։ Մի խոսքով Իրանից փախցնում էին, գողանում էին, սովորում էին։ Այդ էր իր մանկավարժությունը։ Ու պատահական չէ, որ նախորդ հարցին պատասխանելուց էլ եւ տարբեր զրույցներում հենց հիշում եք ավակ ընկերներին, առաջին անուններից հիշում եք Մհեր Մկրտչյանի անունը։ Այո։ Կապվածությունը, հիշողությունները, ինչպես ծանոթության պատմությունը։ Դե ես որ Աչեմյանի կուրսն էինք, մեզ Աչեմյանը տան մեր մասսայական տեսարաններում բանում, համ էլ պրակտիկա էր մեզ համար էլ։ Գնենք ներկայացումներում խաղում էինք։ Այդտեղ այն այդ միջումների ժամանակ, որ պետք է գնան հանգստանալու ասենք դերասանները բան, մի քիչ ժամ բան, հլի չէին գնում, ասում էր Աշոտ մի հատ Բաբկենի նման խոսա, Բաբկեն Ներսիսյանի նման, աշխարհումը սխչիմ քշիլ, քանի որ ճանիս ինձ ամացեց բաները անում, սաց ուշկը գնում էր Բաբկեն Ներսես նայում էր ընդերին, ուրախանում էին բան գնում էին, այդտեղից ես ծանոթացա Մհեր Մկրտչյանի հետ, որտեղ լինեի, չլինեի, որ գիտեի, Խազարը գնում է պատերազմ, մի հատ Ժորա Արությունյանի գրած, թեթև մի հատ ներկացում էր ծիծաղի բանի վրա սարկած, ես իմ որդվերի, այն բանակ, բան, երկիր, բան, հրացան, զինվոր բան, ես Խազարը գնում է պատերազմ, ներկացման մեջ ինքը շատ միամիտ նաիվ մարդ էր, բայց բոլորը գիտեին, որ սա շատ բան մարդ է, խորամանկ մարդ է, ու կանչում էին։ Ես այդ կտորը շատ էի սիրում։ Ուր լինեի, գիտեի, որ ժամերին ազգանում։ Գալիս էի կուլիսներից նայվի, նորից դուրս էի գալիս, գնում էի փաթրուն։ Ուրեմն կանչում այս սպիտակ վարդյական դրանց մեծը ասվա։ Հոսքա ուզում քաշել, գիտի շատ խորամանկ մարդ է, շատ բան գիտի ասվա։ Հազարոս բոլշևիկները որքան ծի ունեն, ասվա։ Ծի, աջա, շատ բոլշևիկների ծի, շատ, շատ ասվա։ Որքան ձի ունեն բոլշևիկ, աղաչա, ես ասեմ 1000, դու հասկացում ես, մի քանի ասում, բոլշևիկները որքան, աղաչան, շատ է, բան, վերջը մի հատ սիլում այս 1000-ին, ոնց որ շորթը խոսք ունի, ասում, փուշը թողեց, սիլում ասում, դե ասա, ինչքան ձի ունեն բոլշևիկները, ասում, չէ, վերջը ասի, չէ, էլ կորավ, հերավ էլ չեմ ասի, թե բոլշևիկները ինչքան ծի, այդ պահին ամբողջ ժողովուրդը լացեր էր լինում տարի, այդքան ծիծաղից հետո հասնում էր կուլմինացիա, մեկ էլ խաբում էր, չէ, ասեն, չեմ ասի, այդ կտորի համար ուշքս գնում էր։ Տարբեր թատրոններում եք խաղացել, բայց հետագայում արդեն հանդես եկաք ձեր անհատական ճանապարհով։ Հետաքրքիր է, որն է ձեր հաջողության ուղին ու ինչի չմնացիք որևէ թատրոնում, որպես թատրոնի մշտական դերասան։ Դերասան, ես
ամենաառաջի տարին չընդունեցի Թատերական ինստիտուտ։ Մի 10-18-ում էինք դպրոցում, մաթեմատիկայի առարկա էր դասավանդում։ Նա գիտեր, որ ես պետք է Թատերական ինստիտուտ գնամ, իր մաթեմատիկան ինձ այդքան էլ պետք չի գալու, էլի։ Ու ինձ վերականություն նշանակեց, որ հետ մնամ, հետո վերականությունը երբ ես անցնում, երբ որ բոլոր ինստիտուտներում ավարտվել արդեն քննությունները ընդունելության, այդ ժամանակ վերականություն հանձնեցին, նշանակեցին։ Սրամիտների, հնարամիտների մրցույթներ կային, ժամանակ դպրոցներն էին կազմակերպում, իրար հետ մրցում էին։ Ես մեր դպրոցի ավակն էի այդ գծով, ու ուր գնում էինք, մենք հաղթում էինք, նույնիսկ գնացին Գյումրի, հենց Գյումրիի մեջ հաղթեցինք, ու եկանք բոլոր զարմացին, բա գնաք Լեննական, Լեննականցին են հաղթեք, այդ կան հումորի էպիկենտրոնը Լեննականն է։ Հետ մրցույթների ժամանակ, չեմ իմանում, երևի դուք լսել եք, Լուիզա Սամվելյան կար, մի հրաշք դասախոս էր, շատ լավ դասախոս էր, նա էլ ժյուրիի նախագահ էր այդ մրցույթների ժամանակ, մի օր եկացավ, ասեց, գովաց ինձ, ասեց, շատ շնորհալի տղա, բան, ասեց, շատ կուզենայինք, որ մեր ուսանողը լիներ, մի գուցե կլինի։ Թերթը կա, կինս մինչև մեծ սրբությամբ պահում այդ թերթի այդ մասը, կտրած պահումը։ Այդ դասատուն գիտեր, որ ես արդեն համարյա ընդունված եմ, իրանց բերանով ասում են արի ես ինստիտուտ։ Մենք շատ կուզեիք, որ մեզ ու բռնեց, ինձ կտրեց։ Ես որ արդեն դե մի տարի ազատ մնացի, մտի մյուս տարի նորից գայի տայի, Հրաչյա Ղապլանյանը հրավիրեց դրամատիկական թատրոն։ Հենց մի անգամից դեր տվեց, նախ երկու ներկայացմամբ ներմուծվեցի, խաղում էի, Հատամնաբույժ Արևելյան, ես Նիկոյի դերում էի, ես Նիկո Դեբանն է, թե մեր հայ Տրուֆալդինոն է, շատ լավ էլ ստացում էր, բան, հետո երկու դերասաններ կային, նախար ես դերասանական այդ բանում մի քիչ սենց նախանձոտ բաներ կային, ասենք հին դերասաններ կան, որ երեք մեկ պեսոր երկու բերին գլխավոր դեր տվին, ես դերով այդակ ես վատ չէի խաղ, ասենց բաներ կար, բան, ես չկարողացա դիմանալ այդ բանին, չգիտեմ հիմա երևի մերա վերացել է թատրոններում, բայց այն ժամանակ դա շատ շատ սուր էր, մեկի դերը մեկ, մյուսից երկու նախադասյուն ավելամի տեսքերից ինչեր էին սարքում, արդ է, Արմեն Խոստիկյանը եղավ ամենափոքր դերերի մեծ վարպետը, նա երբեք գլխավորը տենց դերեր չի խաղացել, Արմեն Խոստիկյան թողեց, մեծ միշտ հիշում են իրեն։ Ես դուրս եկա տեղից, ինձ կանչեցին Հայ Համերգ, խումբ տվեցին, էստրադային խումբ Նաիրի անունով, ստեղծի ու գնա շրջանները հյուրախաղերի։ Այո, թատրոնի կողքին նաև երգն է եղել, մշտապես։ Եվ այդ ստեղծեցի մեծ էստրադային խումբ, երգչուհիներ, պարուհիներ, պարողներ, կենթանի երաժշտություն նվագախումբ, ու իմ մենա համերգնույններ Թատերականացված ծրագիր էր։ Երգը, երաժշտությունը ձեր կյանքում ինչպիսի դեր է ունեցել, որովհետև մենք գիտենք թատրոնը, կինոն, հեռուստատեսությունը, բայց արդյոք երաժշտության հանդեպ սերը եկել է այն փոքր տարիքում ակորդիոնից, որ նվագում էիք։ Ես ամեն ինչի մասին գիտեքել են չեք կանչել, չի հասկացել։ Որ դուք պատմեք։ Ձեր մանկության տարիների մասին։ Դե ակորդիոնը, ես ակորդիոն չեմ ունեցել երբեք։ Այդ վարձով տրվող ապրանքներ կային, հայրս ընդեղից վերս վերել էր, բերեց, ես գնացի ակորդիոնի, բայց հետո ժամանակը լրացավ, հանձնեցին այդ գործիքը հետ ու ես դուրս մնացի, եկավ դասատուն, ասեց, ափսոս այս տղան, ես նույնիսկ դաշտամուրի պիտի գնար, որտեվ շատ աբսոլյուտ սլուխ ունի, այդ աբսոլյուտնի սլուխը գիտեք ինչ, եթե չունենաս, չես կարող մարդկանց պարոդիաներ անես, իսկ ես 60 հոգու պարոդիա եմ անում, բասից սկսած մինչև Գուար Գասպարյան, Մանոնի Ցիցաղը, Կալարատորնի սոպրանո, անում էի, այդ նրանից է գալիս, ասին ափսոս այս տղան, սենց լսողությամբ երաժշտական սենց բանով դուրս մնա, բայց դե դուրս մնացի։ Քանի որ մենք եւ հեռուստադիտողը եւ բոլորը, ովքեր որ ձեզ ճանաչում են, գիտեն որքան բաց եք դուք, անկեղծ եք, անմիջական եք, միշտ ամեն ինչը պատմում եք եւ իսկապես մենք էլ չգիտենք արդեն ինչ կարելի հարցնել, որը որ բացահայտում կլինի, ուզում ենք ձեզ հարցնել, ինչ չգիտենք ձեր մասին, ինչ Թաքուն պահած Աշոտ Ղազարյանի մի պատմություն կա կամ մի հույս, որին ծանոթ չի ոչ հեռուստադիտողը, ոչ հանդիսատեսը, ոչ մենք, եւ ինչու եք դա փակ պահում։ Չէ, դες բան չկա, Անի ջան, ես բան չեմ փակ պահում։ Ես ինչքամ ես եմ, 75 եմ դառնում մայիսին, 75 տարում
դեռ 75 ընդամենը հարցազրույցներ տվածում ունեմ, չէ՞, ինչ մա սենց հաղորդում եմ։ Ինչ ունեմ, չունեմ պատմել եմ։ Նույնիսկ ան մարդիկ իմ կենսագրությունը ինձանից լավ գիտեն, շատ բան ես մոռացել եմ, իսկ իրանք հիշում են։ Հասկանում ես, ես բան լրիվ պատմել եմ։ Ամեն ինչ պատմել։ Ամեն ինչ պատմել եմ։ Բայց մի հարց կա, որ ինչ եք պատասխանել։ Չէ, դες։ Հա, կա։ Ո՞ն է ձեր երազանքի դերը, որ միշտ հիմա չեք խաղացել։ Չէ, հարցը դա չէ, ես քաղաքականություն չեմ սիրում։ Ամեն մարդ պետք է իր գործոս վարվի, նա Խոստիկյանը մի լավ խոսք ուներ, ասում էր։ Ամեն մարդ իր պիվեն խմի։ Մեր պիվեն չէ այդ քաղաքականությունը, արվեստագետը պետք է արվեստով։ Մուզիկանտ չզբաղվել պոլիտիկան։ Մա պետք է զբաղվես քո գործով, ու եկել էր մեկը, ասում եմ խնդրում եմ, ինձ քաղաքականությունից հանգարց հարց չտաք։ Այսօր եմ ասել։ Չէ, մանը շատ լավ հարց է։ Չէ, այսօր եմ ասել, ոչ, որտեղ ես չեմ սիրել այդ քաղաքականության մասին, չեմ սիրել։ Մենք խոսում ենք արվեստից, մշակույթից։ Այդ հարց, որ չես պատասխանել, հետ վերջես մեկը եկավ, ասի նախորդ, որ հնարստեց, ասի չէ։ Ու զգում եմ, որ հա ուզում է այդ կողմը տանի, ասես։ Խոսում եք, բայց էլի բայց ինքը ասեց ուզում աշխարհը, ասի չէ, հատու արդեն։ Ասիք բեկանով կգնամ, էլ ու չարես։ Այ այդ քաղաքականությունից բանից որ։ Չէ, ես։ Իսկ քաղաքագետները գլուխ չեն անում քաղաքականությունից։ Ուր մնաց արտիստները։ Պարոն Ղազարյան, ձեր կերպարները բոլորի մոտ տպավորվել են եւ սկսած մանրապատումներից մինչեւ ֆիլմեր ու ներկայացումներ բոլորը հիշում են ձեր կերպարները, բայց ո՞րն է ձեր ամենասիրելի կերպարը, որ միշտ առանձնացրել եք։ Կապ չունի ամենափոքր հումորային այդ պատումի մեջ, թե մի ամբողջ ֆիլմ ու ներկայացում։ Որն է իմ ամենասիրածը ու գնացել է։ Ես գիտես, դե մեր փակը դե հա դե իր դեր ու նշանակությունն ունեցավ ու դարձավ դա որպես մնաց դասական ֆիլմ։ Ու սիրվեց, շորտի կողմից ու ընդունեց։ Ես մի դեր եմ խաղացել, չեմ, Աննա Էլբակյանի հետ, կարճ կարճամետրաժ ֆիլմեր, չգիտեմ, տեսել եք թե չէ, Գողը, որ մտնում է տնից գողություն անելու, կարճամետրաժ ֆիլմեր, Ռուբեն Գևորգյանցն էր նկարել, մտնում է գողություն անելու, ինքը երեխաներ ունի, կինը մահացել է, այդ երեխաներին տիպայի գործել չունի, աշխատանք գողություն անում, իսկ ինչ ա գողանում տներից, գիտես, Սառնանից ուտելիքներ։ Ուտելիքներ, երշիկ, եսի մի սենց բան էլ, բայց ավարտած ինք ինժիներ մարդաբան, ուղղակի տենց ավիճակը շուրա եկել ավել։ Ու վերջում այդ անկային նկարն է, պատին, հա իմիջանից բացում է փողել կար շկաֆի մեջ, փողերը վերստում է, պետ մա շատա մեկ մի քիչը հետ ապրել ես վերստում, հետո տեսնում այս նկարը, մտածում է Արցախից է էլի բանը, շրջանակը, վերստում դնում է գրպանը, ես փորձում եմ դնում ակրպանը, այսօ ոնց ա լինում, ոչ բանը այդ շփում են էլի բանման պատահական ընկնում է տունը, այդ շենքում հետո ծանոթանում են բան, բայց ասում եմ տունը գող ա մտել, ինձ ես եմ եղել էլի, ասում եմ ի՞նչ գիտես, ասում չկա բանը, ես գում եմ որ չեք եղել, ասում եմ զանգեմ ոստիկան, ասում չէ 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 ֆոնեն ոստիկան, ի՞նչ պարտադիր ես դրա մեջ, ծեծ այդ բանի համար ոստի, չէ չէ բան, ասում չէ պապի զանգեմ ի՞նչ ասում եմ բան Արցախից էր շրջանած։ Չէ, հասարակ բան էր։ Հասարակ էր, ու ասեց աչքը դու այս աղջիկը արդեն իրար հանդեպ ոնց որ բան կա էլի։ Զգացմունք կա։ Զգացմունք կա, ասեց նայմա գրպանի ստեղից երևում այդ։ Նկարը ասեց հանում ասենց անում։ Եթե ուզեր ես ինքս կտայի քեզ։ Ու դրանով ավարտվում է ֆիլմը։ Ինքան սիրում ֆիլմեր, շատ նուրբ սիրում ֆիլմեր սա։ Այդ իմ ամենասիրած իմ ֆիլմերից է։ Եկեք մի փոքր էլ գնանք ու խոսենք հայի ու իրար հետ կգնանք, այո։ Մենք էլ ենք կարոտել։ Այո, Հայաստանի եւ հայերի մասին։ Դե մի փոքրիկ Հայաստանում անգամ մենք ունենք գյումրեցիներ, վանաձորցիներ, արցախցիներ, երևանցիներ, քյավարցիներ։ Ես դիներ։ Դրան էլ գումարում ես։ Ես դիներ, քան որ շատ լավ մարդիկ են։ Դրան գումարում ես մի հատ էլ սփյուռքահայեր, որոնք որ Ամերիկայում տարբեր են, Ֆրանսիայում տարբեր են։ Այ հետաքրքիր է, դուք ինչպես եք տեսնում Ամերիկայի հայության եւ Հայաստանի հայության տարբերությունը, ինչն է ամենաշատը ակնառու։ Մի բան եմ նենակ, ստեղ դուր չի գալիս, արդեն երեխեքը իր հետ վազվզելուց անգլերեն են խոսում, գոնե տանը թող հայերեն խոսան։ Անգլերեն դպրոցում խոսում են, եկուց աշխատանք են ընդունել ու անգլերեն խոսալ են, այսօր է գնալ անգլերեն, հրա գոնե տանը թող խոսան, մի քիչ բնախար է մեր լեզուն է։ Որպես վերջաբան մեր զրույցի, ուզում ենք մտովի գոնե հիմա տեղափոխվել տուն և իմանալ, թե Հայաստանում ինչն է ամենաշատը կարոտում։ Դու ամեն ինչն է կարոտում եմ, մի քիչ առաջ խոսացին, բայց դե ես այնտեղ ամեն առավոտ, որ բարձանում եմ Պաթերգամ, ես ուին բալկոնից ամբողջ Երևանը երևում է, ու դեպի սուրճ եմ խմում կնոջս հետ, այդ եմ կարոտում։
Շնորհակալություն անկեղծության համար։ Ինչ երեք իր կուզեիք կամ ամեն անգամ գալուց բերում եք ձեզ հետ անպայման։ Դե գիրք եմ բերում, դու ես վերջես հայտաբերեցի, որ ստեղ մի հատ գրադարան կա, մեծ գրադարան է բացվել։ Այլ գիրք չենք բերում։ Չէ, դե ամեն գիրք չկա, բայց գնացի, մտամի, ասի տեսնեմ ինչ գրականություն է, հայկական գրքեր կան, բայց տարբեր աշխարհի տարբեր լեզուների գրադարան։ Գիրք եմ բերում, էլի չտի բերեմ, ասենք թողած մի հետաքրքիր նկար լինի կամ բան լինի, որ կուզենամ օրինակ ես մի Քրիստոսի նկար ունեմ, Պրագայում սրբազանի ես նվիրեց, փոքրիկ սենց կապույտ աչքերով, այ առիթինի ցույց տամ, սիրարվեք այդ նկարին, բերեցի դա, կատարավ եկեղեցին ցույց տվեց հայկական սրբազանը, երեք երկրի սրբազանն է, Հունգարիա, Չեխիա, մեկ էլ Ավստրիա, հենց մտա եկեղեցի, սենց եղա, ասեց ինչի՞ տենց եղար Աշոտիչը, ասեմ այդ նկարին ես, նայեմ, ասեմ հա, ասեց այդ քոնն է, ինչի՞, ասեց ես գացի, որ քաշեց քեզ, այդ քոնն է, ու տվեց ինձ, հրաշք նկար, այդ եմ բերել իմ այմ սենյակում, իք գրասեղանն է, որ գրում է, իք դրաց է հենց դիմացս ամեն առավոտ, հայր վերա ասելով օրը սկսում։ Ինչ կմաղթեք հային ու Հայաստանին։ Ես կուզեմ, որ այդ աշխարհի այդ մարդիկ է, չար մարդիկ, կրվարար մարդիկ է, տուն քանդող, ընտանիք քանդող, երկիր քանդող, մարդկություն վերացնող մարդիկ, հեքիաթներ կարդան։ Ուզում եմ, որ մի հատ, ու ես հավատում եմ, ես լավատես մարդ եմ, որ մեր հայ ազգի համար Աստված սիրում է մեր ազգին էլի, այդքան բաներ անցել է գլխով, բայց էլի մնացել է, ուզում եմ Աստված ես մեր երկրի համար մի հատ լավ նոր հեքիաթ ունենի, այ ես այդ հեքիաթին եմ սպասում։ Եվ վերջինը, Ամերիկան ձեզ համար օվկիանոսից այն կողմ է, թե այս կողմ։ Դա կրկիր հարցեց տալիս։ Օվկիանոսից այս կողմը, բայց հավատա, որ ես Ամերիկան էլ եմ հայրինը։ Երկիր, որը հայրին ընդունում է, ամեն հնարավորություն տալիս է ու թողում է, որ ապրեն նորմալ։ Ես էլ մի հայրենիքի նման բան է, բայց դե քո ծնան դա վայրը, քո ծնված հայրենիք աշխարհի չես փոխի պարզ։ Ես կողմն է ես։ Շնորհակալ ենք։ Վերջացի։ Վերջացավ։ Խորքը չէ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու համար պարոն Ղազարյան եւ ջերմ հիշողություններով ճամփորդելու ժամանակի միջով։ Սպասելու ենք ձեզ արդեն Հայաստանում, վստահաբար ձեր հանդիսատեսը եւս անհամբերը ձեր վերադարձին։ Այո, սիրո, վերջերս մի ներկայացման ենք գնացել, հումոր բաներ, ստենդափներ էր էլի, ստեղի Վահե Բերբերյան կա, Քեփ Որքյան կա, բան դուրս եկանք, հանդիսատես ասում է, ձերը եփեք խաղալու, ձերն ենք ուզում, ասի շուտով կլինի Հրաշտանը, ուզում եմ մի լավ բան անեմ, տեսնենք։ Կսպասենք։ Սպասենք։ Շնորհակալ եմ ես էլ հրավերի համար, երեխեք ջան, ձեզ շատ սիրում եմ, շատ կարոտում, ուրախ եմ, որ այսօր ձեզ հետ եմ։ Մինչ հանդիպում։ Իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ կհանդիպենք առաջին ալիք Ամերիկայի եթերում։ Հաջողություն։Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։